Համացանցում դեռ շարունակում են քննարկել Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ, Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի որդու Նվեր Ծառուկյանի շքեղ հարսանիքը։ Միջօրս համացանցում հայտնվում են տեսանյութեր հարսանիքան արարողությունից, թեպետ պաշտոնական լուսանկարներ դեռ չկան։ Ներկայացնում են գեղեցկուհի արփի եզակի հարսանիքան լուսանկարներից մեկը, որը շատ քչերն են տեսել։ Հիշեցնենք, որ Նվեր Ծառուկյանի հարսանիքը ծրագրված էր 2020 թվականի հոկտեմբերի 3-ին, սակայն նախ Ծառուկյանի կալանավորումը, ապա Արցախյան 44 Սորիա պատերազմը խանգարեցին եւ այն որոշ ժամանակով հետաձգվեց։ Նվեր Ծառուկյանը 21 տարեկան է, նրա հարսնացուն արփի Ավետիսյանը 20 տարեկան։